Շնորհակալություն, նախ ասեմ, անդրադառնանք, տեսնենք այդպիսի սադրանքներ անողները ովքեր են եւ ինչպիսի ճանապարհ են անցած իրենց ուժերի հետևում, թե մարտական, բազապես, թե քաղաքական եւ թե սովորական կյանքի ինչ ճանապարհ ունեն անցած։ Կներեք մի բան հիշացնեմ նոր, այ 44-օրյա պատերազմից հետո բանում համացանցերում, հեռուստաընկերություններում կամ կայքերում հայտնվեցին հայկական համազգեստով, սիրուն թրաշված, սենց լավ խնամված տղաներ, որոնք որ խոսում էին պատերազմից, ասում էին, դե մենք կռվել ենք, սենց էին ասում էին, որտեղ ես կռվել, ասում էր Ջաբրայիլում, ասում էր Ջաբրայիլը որտեղ, ասում էր դա Քյալբաջար էլի, հիմի խեմ ուզում ասեմ, որ ասում եք ինչ խավ, այդ խավն է, նույնը կներեք, որ ընդհատեցի ձեզ, նույնը նաև այսօրվա մեր իշխանությունն է, այդ խավին պատկանում, այսօր նստել են Հայաստանի հարց են լուծում, այսօր նստել են Արցախի հարց են լուծում, այսօր բանակի ռեֆորմներ են անում, բայց որ իրանց կենսագրությունները նայում ես, բոլորը նիգոդնի են, բանակից ազատվել են հիվանդությունով, հիվանդության պատճառով, այսօր մենք այդ մարդկանց տվել ենք իշխանություն, այսօր մենք այդ մարդկանց տվել ենք մեր տեղը որոշելու ինչ-որ բան է, մարդիկ էլ որոշում են, պարոն Հակոբյան ջան, այ մենք դրա մասին պետք է խոսանք, այ մենք դրանցից զերծ պետք է մնանք, կներեք, որ ընդհատեցի, բայց հիշեցման կարգով էլ էսի։ Բարի, եւ ասեմ, ոչինչ չնշանակող, ոչինչ իրենից չներկայացնող այդ մարդիկ իրենց առօրյա գործունեությունում հաշվում են միայն օրվա եկամուտից եկած փողերը եւ համապատասխան շողոքորթումներն են իրականացնում իրենցից ավելի բարձր պաշտոններ զբաղեցնող անձանցից։ Կներեք, ես շատ չեմ ուզում անդրադառնալ կոնկրետ այս հարցին, որովհետեւ տհաճ է եւ պարզապես այսպիսի մի բան կասեի, այդպիսի արտահայտություններ անողները սադրում են, որպեսզի որոշ երիտասարդներ, իրոք կռված երիտասարդներ հունից դուրս գան եւ 1-2 այլ գործողություններ կատարեն, որպեսզի եւս մեկ անգամ ժողովրդի մեջ պարակտում մտցնեն, ասեն, տեսեք արցախցիները ինչ են ասում։ Դե հիմա ես այդ արտահայտություններ անողներին ասում եմ, եկեք նստեք իմ դիմաց կամ ինձ հրավիրեք, ես նստեմ ձեր դիմաց ու ինձ ասեք Արցախցին չի կռվել։ Ինչի եք լրագրողներով շրջապատված ազգային ժողովի պատերի ներսում խոսում դրա մասին։ Կամ ցանկացած անմազգանուն ում ուզում եք ասել, այդ մարդուն հրավիրեք Արցախում կռված, ոչ միայն արցախցի, այլ նաև Արցախում կռվել են Հայաստանի Հանրապետության գրանցում ունեցող բազում մեր եղբայրները։ Պետք է ցուցակ տամ, ցուցակով հրավիրեք, բայց նայեք մեր աչքերի մեջ եւ ասեք, դուք չեք կռվել։ Ձեր պատասխանը մենք կտանք այն ձև, ինչին դուք արժանի եք։ Ես հիմա ուզում եմ անդրադառնալ հետեւյալ մի քանի հարցերի։ Այնինչ հիմա անում է Հեյդար ներողություն Իլհամ Ալիևը, այսա մենք պետք է անեինք դեռևս 1994 թվականին։ Հեյդարօղլուն իրեն պահում է այնպես, ինչպես ռինգում չեմպիոնին պատահական հաղթած պատանին։ Մի հատ համեմատությունները տեսեք ինչպես եմ անում։ Կոալիցիոն զորքերով հաղթած երկրի ղեկավարը այսօր ոչ adekvat պահվածք ունի, ինչ-որ ցուցահանդեսներ է անում։ Եթե ժամանակին մեր կողմը սա առած լիներ եւ Արցախը կճանաչվեր կամ առանձին անկախ հանրապետություն կամ Հայաստանի կողմից։ Ու սրա պատասխանատուները ինձ թվում է թե Հայաստանի առաջին եւ երկրորդ նախագահներն են։ Ինչու չարեցիք այդ քայլերը, ինչու Ադրբեջանին չստիպեցիք։ Ի սկզբանե Ղարաբաղյան շարժումը միտված էր Հայաստանին վերամիավորվելու։ Այդ ոնց եղավ, որ ուղղությունը փոխվեց։ Չենք ուզում, երբևէ մենք անկախություն չենք կանչել։ Ես այդ ժամանակ շարժման սկզբից եղել եմ 12 տարեկան եւ իհարկե դասադուլների բանին շատ ակտիվ մասնակցել ենք։
մենք մեր տղաներով, մեր ընկերներով միջև եկանք մենք էլ հասունացանք, շարժումն էլ եկավ պատերազմի վերածվեց։ Միշտ ասում ենք, միացում Հայաստան, մայր Հայաստան։ Այս ինչի փոխեցինք, ով փոխեց սա։ Այդ հարցին երբ կպատասխանեք, հարգելի երկրի նախկին ղեկավարներ։ Ասեք ժողովուրդը իմանա, չէ որ պայքարել են, չէ որ մենք տվել ենք անդառնալին մարդկանց կյանքեր։ Շարժման իմաստը հենց այդ էր։ Հաջորդ հարցը որ կուզեմ անդրադառնալ, ես կարծում եմ տարածաշրջանում երբևէ խաղաղություն չի լինելու, ավելի շուտ խաղաղություն կլինի միայն ու միայն Հայաստանի հզորացմամբ։ Եթե ուժերի բալանսավորում լինի, միայն այդ դեպքում, ինչքան Հայաստանը այս վիճակում մնա, ինչքան Հայաստանի ղեկավարը որպես Ադրբեջանի ամենակարկառուն ներկայացուցիչ դեսպան լինի Հայաստանում, այնքան Հայաստանի վիճակը այսպես է լինելու, այնքան քառակուսի մետրերով պոկելու են, ծառերով, այն ծառն է ինձ պետք, այն բույնն էլ է ինձ պետք, այս մանրից պոկելու են։ Եվ այս քաղաքը, հիմա անդրադառնանք պատմությանը, երբ է թուրքը որևէ մեկ քառակուսի մետր հող վերադարձել։ Եվ իհարկե այս ամեն ինչի ակունքում հետևյալի մասին կուզեմ խոսել, մենք բնականաբար համահայկական շարժումը արդեն իսկ սկսված է, հիշում եք անցած մեր հանդիպման ժամանակ ես ասացի, որ ոչ Արցախյան, ոչ Ղարսյան, ոչ Նախիջևանյան, համահայկական շարժում է սա։ Եվ պետք է մենք հասկանանք 1921 թվականին Կավբյուրոյի որոշմամբ ինչ Ղարաբաղ է տրվել Ադրբեջանի ՍՍՀ-ին։ Մենք երբևէ չենք անդրադարձել։ Ինչին մենք պահանջեցինք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի միացումը Հայաստանին։ Մենք պիտի պահանջեինք Ղարաբաղի ամբողջ Արցախի միացումը, որի սահմանները Քուրից մինչև Արաքս են։ Ինչ արեց Ադրբեջանը։ Ես ուզում եմ որպեսզի մեր հանրությունը իմանա 1921 թվականի հուլիսի 5-ին Կավբյուրոյի որոշմամբ երբ Ղարաբաղը տրվեց Ադրբեջանին, Ադրբեջանն անմիջապես ցամաքային կապը կտրեց Ղարաբաղի Հայաստանի հետ, մեջտեղ մխրճեց Կարմիր Քրդստան, անվանելով Լաչինի շրջան, վերևում ասում Քարվաճարը վերածեց Քյալբաջարի շրջան, բաժանեց, տվեց մի փոքր հատվածում, տվեց բնակլիմայական ամենավատ պայմաններում, ստեղծեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ, Ղարաբաղի մյուս տարածքները բաժանեց Շամխորի շրջանի, Գանջայի շրջանի, Զանգելանի եւ այլ, եւ դարձրեց Ադրբեջանի խոսենք կենտրոնական ենթակայության տակ մտցրեց։ Ով որ մի ադրբեջանցի, թեկուզ պատմաբան, թեկուզ պաշտոնյա, կարող է ասել, ինչ է նշանակում Զանգելանը, ինչ է նշանակում Ջաբրայիլը, ինչ է նշանակում Գանձակը, Գանջան, լավ, ձեր լեզվով ասեք, ինչ է Գանջան։ Այս բառերի բացատրությունը դուք չունեք, սրանք ադրբեջանական բառեր չեն, սրանք խեղաթյուրված հայկական բառեր են, հայկական տեղանուններ են։ Ինչպես եւ Ղարաբաղն է հայկական։ Ինչպես նաեւ Ղարաբաղն է հայկական անուն, այլ ոչ թե ինչպես դուք ասում եք Ղարաբաղ։ Ոչ, նա ընդհանրապես Ղարաբաղի հետ կապ չունի։ Իրոք կապ չունի։ Եվ վերջինը, որ ես կուզեմ անդրադառնամ, Ադրբեջանի իշխանությունները մինչև Արցախի զավթումը, մինչև վերջ պահպանում էին նախկին ԽՍՀՄ-ից մեր ազատագրած տարածքների, մեր պապական հողերի, իրենց նախկին շրջանների եւ տեղանունները եւ պաշտոնատար անձած։ Ասենք Մարկունի շրջանը կոչվում է Խոջավենդի շրջան, իրենք ունեն շրջանի վարչակազմի ղեկավարը, որոշ պաշտոնատար անձիկ, որոնք համապատասխանաբար աշխատավարձ էին ստանում եւ գործունեություն էին ծավալում իրենց շրջանները կոմպակտ պահելու համար։ Ինչ է անում Հայաստանի Հանրապետության իշխանությունը զավթած տղաները։ Ինչ են անում։ Հենց սկզբից դրա մասին խոսեցինք, արցախցիները չեն կռվում, այսինքն պարակտում են, ամեն կերպ ձգտում են պարակտում մտցնել հայաստանցի ղարաբաղցի, երևանցի գյումրեցի, վանաձորցի սյունեցի,
եւ իրականացնել գլոբալիստական ծրագրերը։ Շնորհակալություն։ Կներեք, Շնորհակալություն։ եւս մեկ անգամ հիշացնեմ Արսեն Թորոսյանի ես վերջերս ամեն անգամյա ասվող ներգաղթ այլ պետության բնակիչներով, դա նշանակում է այդ ձեր ասածը, որ մենք չունենք այդ պոտենցիալը, օրինակ մենք 120,000 հայերի ուզում ենք լարենք Հայաստանից, դա վերաբերում է արցախցիներին, բայց դրանց տեղը բերենք օրինակ հնդիկ, չգիտեմ, ադրբեջանցի, ստեղից, ընդեղից, որ այս հարցը, այդ ձեր ասած գլոբալիզացիան իրականում կատարվի, ոչ մի արմատային հայ գոյություն չունենա, եւ այդ հայերը ինչ էլ լինեն փոքրամասնություն, որ ոչ մեկի ձենը ոչ միտեղ չբարձրանա։ Շնորհակալություն եւ հենց